Այսօր ձեզ ողջունել այն ջեր միջավայրում, որը հնարավոր է միայն Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում ստանալ։ Պետք է նշենք, որ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի բարձր հովանու ներքո նոյեմբերի 21-ից անցերկացվում հայ կոմպոզիտորական արվեստի ամենամյա փառատոն, որն այս տարի նվիրված է անվանի ժամանակակից հայ կոմպոզիտորների դասական Առնո Բաբաջանյանի 90-ամյակին։ Մոտ մեկ ամիս երևանյան համերգասրահներում հնչում էին ավակ սերնդի և ժամանակակից հայ դասականների ստեղծագործությունները և ամենամյա փառատոնի կազմակերպիչներն են Հայաստանի կոմպոզիտորների և երաժշտագետների միությունը, ինչպես նաև Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը։ Պետք է նշել, իհարկե, մշակույթի նախարարության աջակցությունը, որովհետև առանց նրանց աջակցության անշուշտ շատ բարդ կլիներ այս ամենի կայացումը։ 60-ական, 70-ական թվականներին Բաբաջանյանը ստեղծել է ամենատարբեր ժանրերի ստեղծագործություններ, կամերայինից մինչև սիմֆոնիկ, տրիո, սոնատ, կվարտետ, թավջութակի և դաշնամուրի համար, նվիրված Դմիտրի Շոստակովիչի հիշատակին, բալադներ, կոնցերտներ, ջութակի, թավջութակի և դաշնամուրի համար։ Այս բոլոր ստեղծագործությունները, պատկերացրեք, հնչել են փառատոնի շրջանակներում, ահռելի աշխատանք է կատարվել։ Եվ այսօր հայ կոմպոզիտորական արվեստի փառատոնի Բաբաջանյան ֆեստի եզրափակիչ ակորդին արդեն կհնչի մեր բոլորի կողմից շատ սիրված Բաբաջանյանի էստրադային կյանքի ստեղծագործությունները։ Եվ այդ էստրադային ստեղծագործությունները կներկայացվեն, վստահեցնում եմ ձեզ, նույն որակով և բարձր ճաշակով։ Այսպիսով այդ ստեղծագործությունները, որոնք անցել են քննություն տարիների բովով անցնելով, հասել են մեզ, այսօր կներկայանան հենց այս բեմից։ Իսկ բեմում է Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը, գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյան։ Մենք ապրում ենք լեռնոտ երկրում և մենք ամուր ենք մեր լեռների պես։ Իմ սիրտը լեռներում է, հենց այսպես է կոչվում հայ մեծանուն ամերիկահայ գրող Վիլյամ Սարոյանի «Իմ սիրտը լեռներում է» պիեսի համար գրված ստեղծագործությունը, որը Բաբաջանյանի սրտի սիմֆոնիան էր։ Եվ 75 թվականին գրված այս երաժշտությունն այսօր սիրով կկատարի ձեզ համար մենակատար Արմեն Մայիլյանը, դիրիժոր Սերգեյ Սմբատյան։ Բարի վայելում բոլորիս։
Երեկոն իհարկե չէր լինի իր ողջ շքեղությամբ, եթե չլիներ այն լի անակնկալներով։ Շնորհակալագրերը եւ մրցանակները այն մինիմումն են, որ հնարաժեշտ է արտիստին։ Այս պահին ձեր ջերմձափարությունների ներքո ես ներկայացնում եմ մի հետաքրքիր պարգև։ Հասարակական պարգևների միջազգային կոմիտեն եւ Արնո Բաբաջանյանի հիշատակի միջազգային հիմնադրամը սահմանել են Արնո Բաբաջանյանի անվան մրցանակ, Հայաստանի ժողովրդական արտիստ, բացառիկ մարդ, վարպետ Ջիվան Գասպարյանին։ Մրցանակը հանձնելու համար դեմ ենք հրավիրում Հասարակական պարգևների միջազգային կոմիտեի նախագահ Կարո Հակոբյանին եւ Արնո Բաբաջանյանի հիշատակի միջազգային հիմնադրամի նախագահ Արա Բաբաջանյանին։ Уважаемые дамы и господа, дорогие друзья, Международный комитет по наградам и Международный фонд памяти имени Арно Бабаджаняна учредили высокую награду лауреат премии имени Арно Бабаджаняна с вручением золотой медали. Позвольте, я зачитаю. За выдающиеся творческие достижения, большой личный вклад в развитие и популяризацию армянской национальной музыки в мировом музыкальном искусстве Гаспарян Дживан Арамайсович награждается золотой медалью лауреат премии имени Арно Бабаджаняна. Для информации скажу, что в 2011 году лауреатами стали также народный артист СССР Иосиф Кобзон, народный артист СССР Армен Борисович Гарханян и великий шансонье Шарль Азнавур. Добрый вечер, дорогие друзья. Для меня огромная честь находиться на этой сцене и вручать первую премию имени Арно Бабаджаняна прославленному маэстро, дорогому Дживану Гаспаряну, который уже на протяжении многих-многих лет армянское искусство представляет во всем мире. Дай Бог, чтобы совсем недавно в Москве был концерт, посвященный 90-летию Арно Арутюновичу, и в этом концерте принимал участие Дживан Гаспарян-младший. Вот дай Бог, чтобы эта династия семьи Гаспарян вот из поколения в поколение несла армянское искусство. Спасибо. Իմեն խորին շնորհակալությունս հայտնեմ։ Նախարաջ երթեն ուզում եմ շնորհավորեմ Արնոյի, մեր լավագույն կոմպոզիտորի եւ լավագույն մարդ Արաջան Պապայի 90-ամյակի շնորհավորում եմ քեզ էլ երկար, երկար կյանք, ես քեզ մատաղ, դու ինձ ոչ։ Շնորհակալություն շատ, վարպետի սրտի խոսքը ամենից կարևորն է, շնորհակալություն։ Дорогие друзья, и поскольку я уже на сцену, наверное, не буду выходить, я хотел бы от всего сердца поблагодарить всех учредителей сегодняшнего концерта. Это Министерство культуры Армении и правительство Республики Армения. Замечательный коллектив под руководством Сергея Сомбатяна и всех исполнителей, которые сегодня будут принимать участие и замечательную на сцене. Большое спасибо. Вам спасибо за такой прекрасный вечер. Թույլ տվեք հավելել ասելով շնորհակալություն նաև այսօրվա հանդիսատեսին։ Դուք շատ ջերմ եք եւ դա շատ հաճելի է։ Շնորհակալություն։ Գիտեք, մենք բազմիցս խոսում ենք Երևանյան հիվանդության մասին։ Այո, անշուշտ կա այդպիսի հիվանդություն ոչ լավ առումով, բայց ես այս պահին ուզում եմ խոսել Երևանյան այն հիվանդության մասին, որը մեզ չի թողնում անտարբեր։ Այո, Երևանն այն քաղաքն է, որը եթե մեկ անգամ մտավ քո սիրտ, այլևս երբեք չես կարող լինել անտարբեր։ Արնոն երևանցի էր, իսկական պարզ ազնիվ իր բոլոր դրսևորումներով, եւ Երևանի զարգացմանը զուգընթաց Արնոն էլ աճում էր, զարգանում էր, հուզվում էր, ուներ իր տապալումներն, ուներ իր թրիչքները։ Այս երգը լսելիս մի պահ հիշում ես նաեւ այն հին բարի երևանյան կոլորիտը։ Այս պահին բոլորին առաջարկում եմ պարզապես փակել աչքերը եւ հեռանալ դեպի այն իրականություն, երբ բոլորը բոլորով ապրում էին, երբ չկար այս կամ այն կողմ, երբ բոլորը մեկ էին, եւ այդ մեկը կոչվում էր Հայաստան, Երևան
Արնոյի երաժշտություն։ Երգը այդպես էլ կոչվում է՝ Իմ Երևան։ Իսկ իհարկե այդ երգը չէր կարող չկատարել այն արտիստը, որը բավականին երկար ապրում ստեղծագործում է և մի բառով ասեմ. Հայկո, ձեզ համար։ Հազար ճանապարհ ես դու իմ դեմ բացել, իմ լավ հարազատ, իմ քաղաք, քարդ քարի դեմ շարել, քեզ հետ հասակ եմ արել, իմ Երևան, դու ամեն շենքի հետ, ես իմ կյանքն եմ կապել արավել. Քեզ մի սիրել, Աշունը դոսկե մի երած, նոր քիր բարդիմներ են ազուկ ու վսեր, ու զանգվիտ կոմակները պիրուս, կեզ հետ կիսել եմ ես մի, թեխնություն և թվիշտ, իմ Երևան, կո ամեն շենքի հետ, ես իմ կյանքն եմ կապել անհավել. Շարունակելով մեր համերգային ծրագիրն, իհարկե չէր կարող այս կտավը լինել ավարտուն, եթե մենք չանդրադառնայինք այն ֆիլմին, Ներսես Հովանիսյանի մեծանուն կինոռեժիսորի ֆիլմին, որը կոչվում էր Հարսնացուն Հյուսիսից. Ես վստահ եմ, որ եթե հիմա լիներ այդ ֆիլմը նկարահանելու պահը, Հարսնացուն Հյուսիսից չէր լինի, մեզ մոտ էլ կան շատ լավ և արժանի հարսնացուներ։ Բայց ինչևից է, այն ժամանակ այդ ֆիլմը շատ տեղին էր և ֆիլմում բոլորիս հիշում ենք, նկարահանվել է կոմպոզիտորի որդին Արա Բաբաջանյանը, որն էլ կատարել է հենց այդ երգը։ Երգը գրվել էր հատուկ այս ֆիլմի համար, նորից 1975 թվականին, խոսքերի հեղինակ Անդրեյ Վազնիսենսկի, իսկ այս պահին այդ երգն այստեղ կներկայացնեն Է աստվածային տառը կրող երկու հրաշք երգիչ. Էրիկը և Էմմին ձեր ջերմ ծափահարություններով։ Thank you.
мамой уезжать. Այս երգը գրվել է 80 թվականին, այն դաշնամուրային ստեղծագործությունը, որը հայտնի է հենց իր հեղինակի կատարմամբ, նաև հնչել է հետագայում երգի տեսքով, խոսքերի հեղինակն է Ռոբերտ Ռաժդյանսվինսկին։ Նոկտյուրն, բեմում է Մարատ Հայրապետյանը։ Сейчас живется вешняя моя, нежная моя, странная моя. Если хочешь, если можешь, вспомни обо мне, вспомни обо мне, вспомни обо мне. Ведь случайно, ведь однажды вспомни обо мне. Долгая любовь моя.
Սարդական նվագախում գեղարվեստական ղեկավար դիրիժոր Սերգեյ Սմբատյան և Մարատ Հայրապետյան որպես մեներքիչ։ Եկեք փաստենք այն, որ անցել է այսքան տարի, բայց սկսած նրանից, որ պետական երիտասարդական նվագախումբն է ներկա այստեղ, նաև երգիչներն են, երիտասարդ սերնդի ներկայացուցիչներ, որոնք խորապես կրում են Առնո Բաբաջանյանի արվեստը, համամիտ եք թե ոչ։ Հասկանում եմ, չէ, ներկայացնում եմ։ Դե եթե այդպես է, ուրեմն շարունակենք։ Հարսնացոն Հյուսիսից, նորից վերադարձ այդ շատ սիրելի ֆիլմին։ Կհնչի եւս մեկ երգ, որի խոսքերի հեղինակը Անդրեյ Վազնիսյանսկին էր։ Գիտեք, ասում են երաժշտությունը չունի հայրենիք։ Նրա հայրենիքը տիեզերքն է։ Գուցե սա է փաստը եւ պատճառը, որ օտարազգի ներկայացուցիչները ոչ միայն խորապես զգացել են, այլև կարողացել են արտահայտել իրենց զգացածը։ Այս երգը ժամանակին կատարել է ռուս երգչուհի Վալենտինա Տալկունովան, որոշ երիտասարդներ գուցե չիմանան հիմա նրա մասին, իսկ այսօր ձեզ է ներկայացնում երիտասարդ երգչուհի, երիտասարդ մայր, սիրված կին Անահիտ Սիմոնյանը։ Пушинка белая.
Հրաշք պատմություն և այնպիսի մի երգ, որը բռնում է բոլորի հոգու նուրբ լարեն անգամ։ Կրկին խոսքերի հեղինակը Ռոբերտ Ռաժդեստվինսկին է։ Այս երգը իմիջալուց ժամանակին երգում էր էստրադային հայտնի ռուս արտիստ Ֆիլիպ Կիրկորովի հայրը, Պետրոս Կիրկորովը։ Բայց այսօր այս երգը կներկայացնի մի տղա, որը երկար դեգերելով գնաց, երկար փնտրեց իր ուղին և վերջապես հասկացավ, որ ճակատագիրը իրեն բերել է Հայաստան։ Ձեզ համար Սուծբա երգում է Մհերը։ Բարի երեկո։ Судьбы своей бежать смешно.
ведь я тебя люблю. Անշուշտ այլ կերպ չեր էլ կարող լինել, բայց մեծ ընկինո ռեժիսոր Ներսես Հովհաննիսյանի հետ Առնո Բաբաջանյանի միակ համագործակցությունը չէր դա։ Նրանց համագործակցությունը շարունակվեց եւս մի շարք ֆիլմերում, եւ Բաբաջանյանը երաժշտություն գրեց Ներսես Հովհաննիսյանի «Խոհարարները եկել են մրցույթի», «Թրիչքը սկսվում է գետնից» եւ «Ի վերջո երջանկության մեխանիկա» ֆիլմերի համար։ Երջանկության մեխանիկա կինոնկարի համար Բաբաջանյանի գրած երաժշտությունը, որն այսօր կկատարի երիտասարդական պետական նվագախումբը իր գեղարվեստական ղեկավարի գլխավորությամբ Սերգեյ Սմբատյանի, ձեզ է ներկայացնելու այն ողջ աշխարհը, որը կարող է ունենալ միայն կյանքը սիրող եւ այդ կյանքի սիրով իր ընկերներին, իր հասարակությանը վարակող մարդը Առնո Բաբաջանյանը, երջանկության մեխանիկա եւ ձեր ծափարությունների ներքո գեղարվեստական ղեկավար դիրիժոր Սերգեյ Սմբատյան։
Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբ, գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Սերգեյ Սիմբատյան։ Ուշադրություն էկրանին։ Ձեզ եմ ներկայացնում Սովետական Միության և Հայկական Հանրապետության պետական մրցանակների դափնեկիր, Սովետական Միության ժողովրդական արտիստ Արնո Բաբաջանյանին։ Ընկեր Բաբաջանյան, ձեր նոր ստեղծագործությունների մասին մի քանի խոսք։ Ես ուժե կարելի ասել 20 տարի գալիս եմ ամեն տարի դիվիժանի կոմպոզիտորների տունը, կարող եմ ասել, որ իմ բոլոր մեծ գործերը Եվ փոքրներ եմ նույնպես գրել եմ այստեղ, հիմա նույնպես եկել եմ աշխատելու և միաժամանակ և հանգստանալու։ Նոր երկերի մասին։ Նոր երկեր գիտեմ, որ ժողովուրդը երկեր է ուզում, երկեր ես հատուկ չեմ ֆնարել երկեր ոնց որ ասում են ինքը ինգրին է գալի ինձ և հույսուն է, որ մի հատ երկել երևի այսպեսի օրակապ բնության մեջ մեր հայրենիքի, մեր Հայաստանի անպայման մի երկը գա, որովհետև ամենամեծ դատավորը մեր ժողովրդն է, ժողովրդին ոչ մի բանով չես կարող հապել, գիտեք շատ վաղ լինում է, որ գործ ես գրում, կես թվում է, որ պետի լավ լինի, որհետև ամբոր բոլոր կանոններով, ոնց որ թե, բայց վերջի խոսք ասում ես ժողովրդը, ուրեմն այնտեղ մեծ ցիծ չես դրել այդ գործի մեջ, ինչ որ մի բան կա, որը ոչ մի մարդ չի կարող, ոչ մի կոմպոզիտոր, ոչ մի ժողովուրդը, դե մենք էլ ժողովրդին ենք ծառայում, Դեր աշխատում ենք, որոդև ժողովրդի սերը, ժողովրդի բան, իտք է միշտ արդարաց է։ Եվ դա ինձ համար միշտ այսպեսի մի ուժ է, որ ինձ տանում է, որ ես միշտ աշխատեմ, որոդև ես, որ գալիս եմ Հայաստան, ես այդ սերը շատ եմ։Սաշարում մենք տեսանք մեծ ըն երաժշտի անկեղծ և ազնիվ խոսքը սրտի, բայց եվ տեսանք իր ժամանակի ու տարածության մեջ ոչ պակաս մեծություն Նարաշ Լեպչանին, որը սիմվոլն է, խորհրդանիշն է հանրային հեռուստատեսության, որովհետև ուղիղ 55 տարի առաջ նա հենց առաջինն էր, որն ասաց բարի երեկո, մենք եթերում ենք։ Այս երգը, որը քիչանց կներկայացվի, ժամանակին երգել է շատ հայտնի մի երգչուհի, Աննա Գերմանը։ Նաև կատարվել է տարբեր լեզուներով, թե ռուսերեն, թե լեհերեն։ Երգը բավականին հին է, գրված է եղել 58 թվականին, խոսի հեղինակ Նարդլովը, բայց այս երգը յուրօրինակ մի կամուրջ է տարբեր աշխարհների, տարբեր մտածողությունների և տարբեր սերունդների համար։ Այն կամուրջները, որով այս երգը կարողացել է դնել հիմքը սիրո, այդ կամուրջներն այսօր էլ անքակտելի են։ Եվ պատահական չէ, որ այդ կամուրջները մեր սրտերում խոր արմատներ են թողել։ Այսօր Էմին Արնո Բաբաջանյանի հրաշք ստեղծագործությամբ այս բեմում է կամուրջներ։ Եվ անդուն է, գիշերը ծոտու
շատ անգամ թողած կամ կազմակերպելու համար, հուսամ, որ նման համերգներ անպայման կկրկնվեն։ Շնորհակալություն։ Դու հուսով ես, իսկ ես համոզված, տեսնելով այն սերը, որը թևածում է դահլիճում։ Ես ուզում եմ նշել, որ այս երգը Դոդոյի, Դավիթ Բեջանյանի սիրելի երգերից մեկն էր, որ Արմո Բաբաջանյանի և մտերիմներ, և նրա ստեղծագործությունների կոնկրետ սիրահարը, և մեր Էմիի հայրը, որի լուսավոր հիշատակը բոլորս պահում ենք մեր սրտերում։ Շնորհակալություն։ Դե, փաստը մնում է փաստ, որ խորհրդային միության ժամանակ բոլոր ռուսական էստրադայի արտիստները ունեին շատ հարուստ երգացանք, և այդ երգացանքի հիմքում ընկած էին նաև անշուշտ Արմո Բաբաջանյանի ստեղծագործությունները։ Չորտվը կալիսո։ Այս երգն անբաժան էր Իոսիֆ Կոբզոնի և Լև Լեշենկոյի երգացանքից, երգը գրվել է 1968 թվականին, խոսքերի հեղինակ կրկին Եվգենի Եվտուշենկը, և երգն ունեցել է նաև գերմաներեն տարբերակ։ Երկար մտորումներից հետո մենք որոշեցինք այնուամենայնիվ այսօր ներկայացնել հայերեն տարբերակը Մարատ Հայրապետյանի կատարմամբ։ Липы просят подождать до весны. Их в окном смотки молча лежат, как пилотки задремавших солдат. Но ты помнишь, как давно по весне мы на чертовом крутились в колесе. Колесе, колесе,
а теперь оно во сне. Но я лечу с тобой снова, я лечу, и одно слово, я лечу, лечу, люблю, и лечу, я к звездам лечу, и вновь лечу. Лечу, люблю, и лечу, я к звездам лечу, и вновь лечу. В зимнем парке так бело, так бело. Площадки под снежком слиться вас. И как будто забыли я про все, только твой черт заводит снов колесо, колесо, колесо. Иди твое. Я лечу с тобой снова, я лечу, и одно слово, я лечу, лечу, люблю, лечу, я звезды лечу, и вновь лечу. Ասում են Արմանն եղել է բացառիկ ընկերասեր, ինձ թվում է նրա երգերը դրա վառ ապացույցն են, և այն, որ ժողովրդի ազնվագույն սերն է եղել նրա խթանը ստեղծագործության, դա էլ է փաստ։ Երգը գրվել է 1978 թվականին, խոսքերի հեղինակ Ռոբերտ Ռաժդյանսվինսկի։ Շատ հայտնի և սիրված է եղել մի հետաքրքիր երգչուհու կատարմամբ, Ռոզե Ռիմբաևայի, և այսօր Ռոզե Ռիմբաևային կփոխարինի ոչ պակաս սիրված, յուրօրինակ և նույնքան ունիվերսալ մի երգչուհի, որը նորից վաստակել է իր աշխատանքով իր ժողովրդի, իր հասարակության, իր ընկերների սերը։ Երիտասարդ երգչուհի 2011 թվականի լավագույն երգչուհի Սոֆի Մխեյան, Ազարյենի։ Солнце доброе взойдет для нас. И кто на свете?
по тихим улицам неслышно утесли. И спит любовь моя, и твердо знаю я, с тобой мы здесь никогда жили. Я знаю, что настанет веком за вечер. Жить от чуда я не просто успел. И солнце доброе зайдет. Դիտեցինք մի փոքրիկ դրվագ հերոսական բալլադ ստեղծագործությունից մաեստրոյի կատարմամբ։
Եվ շարունակելով շարժվել առաջ, ուզում եմ ներկայացնել մի երգ, որի ծնունդը մեծ հեղաշրջում կատարեց ռուսական էստրադային երգարվեստում։ Այս երգն այն ժամանակ, եթե ճիշտ եմ հիշում, ստեղծվեց 68 թվականին, խոսքերի հեղինակ Անատոլի Գառուխով, եւ այս երգը կարելի էր լսել յուրաքանչյուր պատուհանից համատարած։ Այսօր մեր պատուհանից, որը բաց է դեպի ձեր սրտերը, այս երգը կկատարի հայ երգիչ, հետաքրքիր եւ սիրո երգիչ, իր տեսակի մեջ սերը գովերքող եւ գեղեցկությունը գնահատող։ Королева красоты, из Бевуме Андрен. Պատահական չէ, որ 64 թվականից հետո, երբ ստեղծեց Կարալևը Կրասատի, 71-ին Մեծն Բաբաջանյանն անդրադարձավ հրաշք երևույթին, որը ճիշտ է ամբողջ աշխարհում կա, խոսքը հարսանիքի մասին է, բայց Հայաստանում այն ուներ առանձնահատուկ եւ յուրահատուկ դրսեւորում։ Պետություն եւ ընտանիք, երկու հիմնասյուներ, առանց որոնց հայությունը երբևիցե չէր գոյատևի։ 71 թվականին ստեղծված երգի խոսքերի հեղինակ Ռոբերտ Ռաժդենսկի, իսկ ձեզ համար այն սիրով կատարում է Մհերը, Սվածբը, ձեզ համար Մհեր։ По проселочной дороге шел я молча, и была она пуста и длинна. Только грянули гармошки, что есть мощи, и руками развела тишина. Ах, это свадьба, свадьба, свадьба пела и плясала, и крылья эту свадьбу донесли. Широкая эта свадьба была, места мало, и неба было мало, и земли. Широкая эта свадьба была, места мало, и неба было мало, и земли.
под разливы ереванского оркестра убивался ветерок за фатой. Был жених серьезным, а невеста ослепительно была молодой. Ах, это свадьба, свадьба пела и плясала, и крылья эту свадьбу вдаль несли. Широкой этой свадьбы было места мало, и небо было мало, и земли. Широкой этой свадьбы было места мало, и небо было мало, и земли. Вот промчались тройки звонко и крылато, и дыхание весны шло от них. И шагал я совершенно неженатый пока, и жалел о том, что я не жених. Маэстро, я место вас дирижирую. Ах, это свадьба, свадьба, свадьба пела и плясала, и крылья эту свадьбу вдаль несли. Широкой этой свадьбы было места мало, и небо было мало, и земли. Широкой этой свадьбы было места мало, и небо было мало, и земли. И неба было мало, и земли. Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբ, դիրիժոր Սերգեյ Սմբատյան, մենակատար Մհեր. Շնորհակալություն, շնորհակալություն, ինձ համար մեծ պատիվ է մասնակցել այս համերգին, այսօրվա համերգին, որտեղ Առնո Բաբաջանյանի երաժշտությունը հավերժ է, Առնո Բաբաջանյանի երաժշտությունը հնչել է, հնչում է և միշտ կհնչի. Արվեստագետի մեծությունը կայանում է այն պահից ի վեր, երբ նա թողնում է իր հետքերը, պատմության մեջ, իր հետքերը մեր սրտերում, իր հետքերը բոլոր գեղեցիկ դրսևորումներով. Այս երգը ժամանակին կատարել է շատ սիրված ռուսական էստրադայում, բայց Ուկրաինայի երգչուհի Սեփի Արատարուն, և խոսքերի հեղինակն է Եվգենի Եվտուշենկո. Ուզում եմ նշել, որ այս երգով մեր երիտասարդ երգիչը հենց 2011 թվականին վաստակեց հանդիսատեսի համակրանքը. 100%-ով բան եմ ասում, սա երգի կախարդական, մոգական բանաձևն է, որը բնորոշ է միայն Առնոյին. Ախ այդ Առնոն, ձեր ծափարություններով Թվայիս լիդի, հրաշալի մեկնաբանությամբ, հրաշալի երիտասարդ արտիստ Էրիկ. Он просто снег, он разливается
свет, теплого я звезда, любовь тот свет, что навсегда, но до последних лет и слез, и следых нет, и звезды дождь исчезают, и снега. Վական, այդ տարի շատ բեղումնալի էր Արնոյի համար։ Խոսքերի հեղինակ Անդրեյ Վազնիսենսկի։ Եվ ինչպես Արնոյի բոլոր երգերն այս երգն են, անմահ է։ Անշուշտ այս է Մկրտչյանից հետո շատ դժվար է կատարել, բայց այս երգչուհին ունի իր ուրույն ձևը, իր ոճը և բացառիկ դյութիչ ու գերող հատկություն ունի։ Նա մտնում է մարդու սիրտը, փորփրում է ու գտնում է իր տեղն այնտեղ։ Սիրուշո, վերնի մնա մուզիկա։ Thank you.
հայկական նվագախում գեղարվեստական ղեկավար եւ դիրիժոր Սերգեյ Սմբատյան։ Շնորհակալություն, մեծ-մեծ բավականություն եմ ստացել այսօր այստեղ, երգելով, աշխատելով այս հիանալի երաժիշտների հետ, իմ շատ լավ ընկերոջ Սերգեյ Սմբատյանի գլխավորությամբ, և շնորհակալ եմ նաև ձեզ, ձեր անդադար, մշտապես ձեր ջերմության համար, շնորհակալ եմ։ Հայ մեծանուն երգիչներ, երգիչներ, որոնք իրենց տեսակով նաև ուսուցիչ են եղել և են այսօրվա երիտասարդ ծերունդի ներկայացուցիչներին։ Ռուբեն Մաթևոսյանի և Գյորգի Մինասյանի կատարմամբ հայտնի էր Առնո Բաբաջանյանի «Չքնախ երազ» կամ «Զալատոյե տանգո» երգը, խոսքերի հեղինակ Արամայիս Սահակյան։ Ասում են, Արեգակին պետք է հեռվից նայել, կայրի, եթե շատ մոտենաս, բայց վստահեցնում եմ ձեզ, որ այս երգչի կյանքում դրիվ հակառակն էր, նա երկար Արեգակին նայելուց հոգնեց, գնաց, վերցրեց և բերեց տուն։ Հայկո, Արեգակին պետք է հեռվից նայել։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկո։ Thank you.
τα χέρι στην αγέρ καλύεται σαχμωτενάς. Άρα κακήν πετκέρι στην αγέρ καλύεται σαχμωτενάς. Հայկո և Հայաստանի երիտասարդական նվագախումբ, Եղարվեստական ղեկավար և դիրիժոր Սերգեյ Սմբատյան։ Նազրին, ամեն ինչ ասեց, շնորհակալություն մեր Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբին և ձեր սիրելի հանդիսատեսին, շնորհակալություն։ Իսկ հաջորդ երգով մենք մեր շնորհակալության հղումն ենք ուզում անել մեծ կոմպոզիտորին, տաղանդավոր երգահանին և նվիրյալ հային, մեր Առնոյին, խոսքերի հեղինակ Ռոբերտ Ռաժդենսվինսկի, բլագադարյու ծիպե։ Թող սալինի մեր յուրօրինակ շնորհակալությունը մեր Առնոյին։ Եվ իհարկե դասական օպերային հրաշալի արտիստ Գևորգ Հակոբյան, բլագադարյու ծիպե։
մենք 2011-ին ունեցանք հրաշալի հաղթանակներ։ Մեր շախմատի հավաքականի հաղթանակը, մեր ֆուտբոլիստների հաղթանակը, մեր արվեստի հաղթանակն ի վերջո, որը գնում է դեպի բարձրարժեք երևույթներ, եւ հենց այս պահին բեմը ուզում եմ տրամադրել մեր բոլոր արտիստներին, որովհետեւ 2012-ը իր հետ բերում է նոր սպասումներ, եւ հուսամ որ այդ տարին կլինի սիրո տարի։ Այս երգը հենց այդպես էլ կոչվում է. God Любви. Կրկին հարցնացույց Հուսիսից եւ Անդրեյ Վազեսյանի խոսքերի հիման վրա բոլոր արտիստներին հրավիրում ենք բեմ ներկայացնելու God Любви. Наступил по всем поверьям год любви, и с рябины заповедной оборви. Полюбите, полюбите, плачь красное, любите год любви, год любви. Ни разлуки, ни заводцы не было, только слаще от мороза ягода. Рябиной на снегу я приду к тебе с повинной, не солгу. Кисть рябины под колесами машины не купи, да люби. И разлуки, и заносы не беда, только с нашей отмороза ягода. Кисть рябины, все желания исполнены. Ночевала кисть рябины, дочь огня, как царевна и рабыня у меня. Кисть рябины, год любви, год любви. И разлуки, и заносы не беда, вот и слаще от мороза ягода. Maestro Karen Ananyan, let's have a շարունակական շնորհակալություն ձեզ, որ մինչև այս պահն այդքան ուշադիր եք եւ ջերմ։ Եվ նոր 2012-ը լինի երազանքների իրականացման եւ խաղաղ տարի բոլորիս համար։